Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, շնորհակալ եմ, որ համեցել եք այսօր լուսաբանելու այս փոքրիկ խորհրդանշական ակցիան, որը հայկական երկրորդ հեռուստալիքի անձնակազմով որոշել ենք եւ այսօր իրականացնում ենք։ Բոլորը տեղյակ եք, հայկական երկրորդ հեռուստալիքի եթերազրկման պատմությունից մենք նամակներ ենք պատրաստել, որոնք պետք է հանձնենք Հայաստանում ԱՄՆ դեսպանատուն, Ռուսաստանի դեսպանատուն, Ֆրանսիայի դեսպանատուն, ինչպես նաև Եվրամիության պատվիրակության գրասենյակ, առաջին նամակը բերել ենք հանձնենք հենց այստեղ, ես ընթերցեմ նամակի բովանդակությունը, եւ հետո 1-2 հարցի սիրով կպատասխանեմ հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովը, հանձնաժողովի նախագահ Տիգրան Հակոբյանի գլխավորությամբ 2021 թվականի հունվարի 15-ին կայացրել է որոշումը, ըստ որի հայկական երկրորդ հեռուստալիքը զրկվել է վերգետնյա եթերային հեռարձակում իրականացնելու հնարավորությունից։ Հատկանշական է, որ գործող հեռուստալիքներից միայն հայկական երկրորդն է, որ այս որոշման արդյունքում կորցրել է հանրային մուլտիպլեքսում հեռարձակվելու իր իրավունքը։ Վերջին տարիներին մեր հեռուստանկերության սեփականատիրոջ Սամվել Մայրապետյանի նկատմամբ իրականացվող քաղաքական հետապնդումը, որը զուգորդվել է մեզ լրացնելուն ուղված բազմաթիվ եւ հետեւողական քայլերով, մեզ մոտ կասկածի տեղ չի թողնում, որ վերոնշյալ որոշումը ամբողջապես տեղավորվում է նույն տրամաբանության մեջ։ Ավելի քան 20 տարի հայկական երկրորդ հեռուստալիքը հեռարձակվել է Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքով, այն մշտապես եղել եւ շարունակում է մնալ ազատ եւ անաչառ զանգվածային լրատվական միջոց։ Հանրապետական ծածկույթ ունեցող անաչառ եւ ազատ լրատվամիջոցների եթերազրկումը աննախադեպ է Հայաստանի Հանրապետության պատմության մեջ եւ լրջագույն հարված է խոսքի եւ մամուլի ազատությանը, եւ որ ամենակարևորն է ժողովրդավարությանը Հայաստանում։ Հայկական երկրորդ հեռուստալիքը օրենքով սահմանված բոլոր միջոցներով պայքարելու է, որպեսզի վերականգնվի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ազատ եւ անաչառ տեղեկատվություն ստանալու ժողովրդավարական հասարակության համար անչափ կարեւոր իրավունքը։ Սա հայտարարության տեքստն է եւ մենք նամակի տեքստն է, որը մենք կհանձնենք հիմա Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավար դեսպան Անդրեա Վիկտորինին։ Նախկինում, երբ ԶԼՄ-ների նկատմամբ ինչ-որ քայլեր կատարում գործողությունը, հատկապես իշխանության կողմից, ամեծ աղմուկ էր բարձրանում և միջազգային գերատեսչությունների կողմից, և տարբեր իրավապաշտպանների կողմից, այս անգամ կարծես թե ինչ-որ լռություն է, սա ինչով է պայմանավորվում։ Կդժվարանամ պատասխանել ինչով է պայմանավորված, թերևս ճիշտ կլինի հարցը ուղղել հենց այդ իրավապաշտպան կազմակերպություններին, լրագրողական իրավապաշտպան կազմակերպություններին, ի դեպ նրանց էլ ենք ուղելու այսպիսի նմանաբովանդակ նամակներ, դրանք եւս պատրաստ են, այսօրվա մեջ ուղելու ենք Երևանի մամուլի ակումբին, Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեին, մեդիա նախաձեռնությունների կենտրոնին, մեդիա պաշտպան հասարակական նախաձեռնությանը եւ այլն, բոլոր ինչ թվարկեմ, ինչպես նաեւ մարդու իրավունքների պաշտպանին, այնպես որ թերևս իրենք լավ կլինի, որ պատասխանեն այդ հարցին, թե ինչու այս իրադարձության հետ կապված որոշակի գնահատականներ եւ վերաբերմունք չեն արտահայտում, չնայած նշածս կազմակերպություններից մի քանիսը օնլայն ռեժիմով օդված 3 ակումբի օնլայն ասուլիսի ռեժիմում կարծեմ անդրադարձել են եւ իրենց գնահատականը հայտնել են, բայց միջազգային կազմակերպություններից որևէ արձագանք առայժմ չկա, մենք ուզում ենք շարժել այդ լռությունը։ Այո, մենք դիմել ենք դատարան, դատարանը ընդունել է վարույթ գործը, այլ մանրամասն այս պահին չեմ կարող հաղորդել, իրավական մանրամասների մեջ չխորանալու համար, քանի որ ես ինքս իրավաբան չեմ, բայց առաջիկայում մենք կունենանք մամուլի ասուլիս եւ հեռուստանկերության ղեկավար անձնակազմը բոլոր մանրամասներով, բոլոր տեսակի հարցերին անպայմանորեն կանադառնա, երևի թե այսքան է այսօր։ Շնորհակալ եմ շատ։
Շնորհակալություն։